Սևան համայնքում շարունակվում են Եվրամիության կայուն էներգիայի շաբաթվան նվիրված միջոցառումներն ու նախաձեռնությունները «Մաքուր, անվտանգ եւ մրցունակ էներգետիկ միություն» խորագրի ներքո։ Ապրիլի 29-ին Սևան քաղաքի Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցն ու Սևանի հեծանվային ակումբը համատեղ իրականացրին հեծանիվներով իրազեկման արշաւ։ ԵՄ կայուն էներգիայի շաբաթ միջոցառման շրջանակներում արդեն Սևան քաղաքում ավանդույթ է դարձել եւ ամեն տարի մենք քարոզում ենք առողջ ապրելակերպը մեր հեծանվային սպորտով եւ բոլորին մաղթում ենք լինեն առողջ, մասնակցեն բոլոր սպորտային միջոցառումներին, ունենանք առողջ սերունդ։ Մեկնարկը տրվեց Սևանի Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցից։ Պատանի հեծանվորդները անցան Սևան քաղաքի փողոցներով։ Նմանատիպ միջոցառումների, իրազեկման ակցիաների նպատակն է խրախուսել առողջ ապրելակերպը, բարելավել երկրի էներգետիկ անվտանգությունը եւ միաժամանակ նվազեցնել ածխածնի արտանետումները։ Արդեն 6-րդ տարին է, ինչ Սևան համայնքը միանում է կայուն էներգիայի շաբաթվան Եվրահանձնաժողովի քաղաքապետերի դաշնագիր Արևելք ծրագրի ներքո։ Համայնքում կազմակերպվում են կայուն էներգիային նվիրված բազմաբովանդակ միջոցառումներ, բաց դասեր, մրցույթներ, սպորտլանդիաներ, հեծանվարշավներ։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովհաննիսյան, Գեղամավոր։